Ինչը։ Ճիշտ է։ Եկել են քեզ խմե кайֆավատան, էլ է։ Փողնա չեմ ուզում տան։ Այն ինգերը գնացել է որ փողը բերի, այս մի քանի ժամա չկա։ Բեսաբդոր թիվա բերի քե գրած։ Ձենք են։ Հա։ Դու գնա գործի։ Ինչ անում ես ընկեր։ Իմ հետը սախտը։ Հա քո հետ են բաում եմ դեմ։ Ռազա ամսապը ուրի։ Ուրում եմ լսի այդ տղա։ Հիմա զանում ես մի հետ են ստեղ, որ գանստե քո տեղը փակվեն։ Թե չէ։ Թե չէ ինչ հա։ Թե չէ գլուխդ կաղամ։ Հետ ենց ասեր այդ թրչով։ Ատքեմ թրաշտ կթափի։ Դավացեմ եմ ես կթե։ Օրես իշկան եք բրեն։ Օրես բորեն ես իչե տանում։ Չէ շուտում ու խոր ես եկա։ Հա։ Բնի չգիտեմ դու իշը մեկ չունի։ Օրես չէ։ Ահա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 հ